Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամը, վարելիքի պակասը, հանրապետությունում գազամատակարար արմանդադարեցումը Ստեփանակերտի կենտրոնական ավտոկայանի աշխատանքի վրա առայժմ չի ազդել։ Այն մեքենաները, որոնք հասցրել են գազ լիցքավորել, այսօր դեռ աշխատում են։ Այս պահին ավտոկայանում կա 20-ից ավելի մեքենաներ, որոնց թե միշտ համայնքից առավոտյան եւ թե կեսօրին, որոնց ներկայանում են կենտրոնական ավտոկայան եւ հակառակ ուղղության բոլոր երթերի իրականացում են եւ երեկոյան ուշ ժամինել։ Բայց կամ մեքենաներ, որոնք շահագործում աշխատում է գազով, ըսչիվացուցակի իրանք այսօր չեն ներկայացել ավտոկայան, ոչ թե գազի պատճառով, այլ այսօր իրանց երթևեկության օրը չէ։ Հունվարի 19-ի առավոտյան գազ չունենալու պատճառով խափանվել է միայն Վանք Ստեփանակերտ եւ հակառակ ուղությամբ երթուղին։ Այսօրվա դրությամբ այն մեքենան, որը աշխատում է գազով Վանք Ստեփանակերտ եւ հակառակ ուղությամբ դեպի Վանք, երթը չի իրականացվել գազի չլինելու պատճառով, իսկ մնացած երթուղիները, որոնց շարժիչներ աշխատում են դիզելային վառելիքով, չկա խնդրի։ Կենտրոնական ավտոկայանում չեն թաքցնում, եթե գազամատակարարումը չվերականգնվի, ներհանրապետական կանոնավոր ուղևորափոխադրումների կազմակերպման հարցում լուրջ դժվարություններ կարձանագրվեն։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օրդարատվական։